Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամի կողմից իրականացվող հույսի ճրագ ծրագիրը մեծ դերակատարում ունի սոցիալապես անապահով մարդկանց օգնելու հարցում։ Հատկանշական են համայնքային այցելությունները։ Ուշադրության կենտրոնում ենք պահում մշտապես Հայաստանի Հանրապետության և Արցախի բոլոր մարզերի կարիքավոր ընտանիքներին։ Տրամադրում ենք նրանց բարերարների կողմից նվիրաբերված ապրանքները։ Ուզեմ ասեմ, որ սա շատ մեծ օգնություն է ժողովրդին։ Շարունակում ենք օգնություն տրամադրել Սիրիահայ փախստական ընտանիքներին, ովքեր ներգաղթել են Հայաստան գրեթե ձեռնունայն։ Հովանավորում ենք Պտղուն գյուղի մանկապարտեզին սննդով, խաղալիքներով և դպրոցական պարագաներով։ Հովանավորիր ընտանիք ծրագրի շրջանակներում 50 ընտանիք ստանում են ամենամսյա դրամական օգնություն։ Աստվածաշնչի սերտողության ծրագրին մասնակցում են հավատացյալներ շրջակա գյուղերից։ Նրանք գալիս են լսելու Աստծո խոսքը և ամրապնդելու իրենց քրիստոնեական հավատքը։ Քաջալերում ենք տարբեր տարիքի մկրտությունները։ Ավելի քան 200 բնակիչ և համայնքի անդամներ արդեն մկրտվել են մեր եկեղեցում։ Տրամադրում ենք անվճար հարսանեկան հագուստներ բոլոր անապահով ընտանիքների ապագա հարցերին։ Տարեցտարի հիմնադրամի գործունեությունն ավելի է ընդլայնվում շնորհիվ մեր բարերարների։ Անգնահատելի է նաև կամավորների դերը մեր աշխատանքում։ Մասնավորապես շնորհակալություն ենք հայտնում ատամնաբուժին, գինեկոլոգին և ընտանեկան բժշկուհուն։ Յուրաքանչյուր լուսավոր դեմք, որ փայլում է մեր հաստատությունում, ապացույցն է այն ամենի, որ մենք կարողանում ենք հաղթահարել մեր առջև ծառացած մարտահրավերները և կատարել մեր առաքելությունն ըստ արժանավորմամբ։ Մայրատունը ապաստան է բռնության ենթարկված կանանց իրենց երեխաների հետ և նաև հղի կանանց համար։ Իրականացնում ենք իրավաբանական, սոցիալական, առողջապահական և հոգեբանական աջակցություն։ Մայրատան ծրագրի մասնակիցները նաև մեր մոտ շարունակում են ստանալ մասնագիտական հմտությունները։ Մասնագիտական հմտությունների շնորհիվ կանայք ապաստանից և դուրս գալով կարողանում են հաղթահարել իրենց փորձությունները և առաջ շարժվել։ Ես Արմինեն եմ Դարչինյան, բնակվում եմ Lighthouse-ում, շնորհակալ եմ առաջին Աստծուց, որ ինձ բերել է Lighthouse, շնորհակալ եմ այստեղի աշխատակազմին, Տիկին Սեդային, պարոն Զորաբին, որ իմ նման կանանց ու երեխաներին, իմ երեխայի նման երեխաներին հոգատար են։ Կցանկանամ, որ ինչքան որ Աստված թույլ կտա Աստծու կամքով, ես շարունակեմ իմ ուսումը, շարունակեմ իմ աշխատանքս, որ իմ երեխային հասցնեմ իր նպատակին։ 2012 թվականից գործում է Post Shelter ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում տրամադրում ենք ժամանակավոր կացարան այն կանանց, ովքեր կարողանում են ապրել ապաստանից դուրս, բայց դեռ ունեն մեր վերահսկողության կարիքը։ Ես Lighthouse-ի եկա, շատ ջերմ մթնոլորտ էր, բոլոր աշխատակիցներին օգնում էին ամեն հարցում, շատ լավ էին վերաբերվում, իմ հոգեբանական խնդիրները աստիճանաբար սկսեցին նահանջել, ընտրեցի տնօրենին, որպեսզի ինձ հնարավորություն տամ Post Shelter-ում ես ինքս ինձ գտնեմ, որովհետև այստեղ այգին մշակելով տեսնում եմ, որ ես կարող եմ որոշակի հաջողությունների հասնել։ Post Shelter ծրագրի մեջ ներգրավված են երկու կին իրենց երկու երեխաների հետ։ Կառուցվում է նորակառույց շինություն, որ ևս 8 կին դառնան Post Shelter ծրագրի շահառու։ I want to thank all who have given their time and visited our facility in Armenia. Thank you for your monetary support and the donation of goods. Please keep your hearts soft and your contributions coming, as this work is godly, and without your help we cannot achieve what is needed for this ministry. Thank you.